Վիվարոյի հաջողակում այս անգամ 450 միլիոնից շատ շահումներ են պտտվում։ Հաջողակ իր ամեն օր անվճար ու շահիր։ Վիվարո։ Մենք որոշեցինք, մենք ասելով ես նկատի ունեմ ազգային ժողովրդավարական բևեռի նախաձեռնող խումբը, որ այսուհետ մեզանից, մեր խմբից ընդամենը մի քանի հոգի ելույթով հանդես կգան, որպեսզի հիմնական ասելիքը եւ խոսելու իրավունքը ունենան մեր համակիրները, որոնց շրջանում մենք կցանկանայինք տեսնել երիտասարդներին։ Եվ ընդհանրապես մենք նախատեսում ենք արդեն մոտ ապագայում ստեղծել երիտասարդներից կազմված նախաձեռնող խումբ, ակտիվ թև մեր բևեռի, որոնք իրենց երիտասարդական եռանդով կլրացնեն եւ էներգիա կհագեցնեն մեր գործին եւ կօգնեն մեզ տարիքով ավելի մեծերին։ Մյուս հայտարարությունը այն է, որ այսօրվա մեր հանրահավաքի վերջում տեղի կունենա երթ, իրազեկման երթ, երթուղին մենք վերջում կհայտնենք եւ երթից հետո կավարտենք այսօրվա մեր միջոցառումը։ Իմ նախապատրաստական այս ներածական խոսքում ես երկու հիմնական միտք կցանկանայի արծարծել, որից հետո խոսքը կտամ մեր մյուս մասնակիցներին։ Նախ այն, որ դուք նկատել եք ժողովուրդ իրենց ընդդիմություն հռչակած 17+ կամ 16.5+ այդ ուժի կարգախոսը որն է։ Առանց Նիկոլ Հայաստան։ Նրանք անընդհատ կրկնում են այդ կարգախոսը։ Մեր կարգախոսները դուք վստահ եմ լավ հիշում եք, գիտեք, այսօր մենք երթի ընթացքում կրկին կհնչեցնենք, դա ազատ անկախ Հայաստան, ինքնիշխան Հայաստան, ազգային պետություն, ազգն է տերը մեր երկրի եւ այլն եւ այլն։ Եվ ինչպես ասում են, այստեղ է թաղված շան գլուխը։ Կարգախոսների մեջ երևում է մարդկանց նպատակը եւ ծրագրի արկայությունը կամ այդ ծրագրի բացակայությունը։ Եթե բացենք փակագծերը, ապա առանց Նիկոլ Հայաստան կարգախոսը նշանակում է ընդամենը անձի փոփոխություն։ Նշանակում է այն, ինչով մենք զբաղված ենք եղել 30 տարի շարունակ։ Լևոն հեռացիր, Քոչարյան հեռացիր, մերժենք Սերժին, հիմա առանց Նիկոլ Հայաստան, այսինքն մենք ուզում ենք, այսինքն իրենք ուզում են եւ իրենց հարողները ուզում են առանց Նիկոլ, բայց կոռուպցիայով, օլիգարխներով, անարդարությամբ, կիսագաղութային համակարգով Հայաստան։ Պարզապես այդ Հայաստանի առաջի դեմքը այլևս չի լինի Նիկոլ, կլինի Պողոս, Պետրոս, Արթուր Վանեցյան, Իշխան Սաղաթելյան եւ այլն, ում որ իրենք կորոշեն կամ իրենց տեղը կորոշեն վերևից։ Մեր կարգախոսների մեջ թաքնված է այն ծրագիրը, որը մենք ձեր հետ միասին պարտավոր ենք իրագործել եւ ես վստահ եմ կիրագործենք այս տարի արդեն, մոտակա ամիսներին։ Դա շատ պարզ, բնական եւ ազգային ծրագիր է, ազգային պետություն, ինքնիշխան պետություն, համակարգային փոփոխություններ, նոր սահմանադրություն, նոր ընտրական օրենսգիրք, անցումային արդարադատություն, լյուստրացիա եւ այլն, այսինքն այն, ինչի մասին կամ խոսվում էր, չէր կատարվում կամ ընդհանրապես չէր խոսվում։ Սա մեկ։
Երկրորդը, որ ես կուզեի որի մասին խոսել եւ որով մենք տարբերվում ենք մյուս ուժերից, իսկ հիմնական ընդդիմադիր ուժը այսօր իրեն հռչակել են այդ Բաղրամյան պողոտայում 17+ ուժը, դա այն է, որ նրանք երբեք, եթե դուք նկատել եք, չեն ասում, որ մենք մերժում ենք նոյեմբերի 9-ի փաստաթուղթը։ Նրանք ասում են, որ դա արդեն կայացած փաստ է եւ մենք իշխանության գալուց հետո պիտի այնպես անենք, որ միգուցե այդ փաստաթղթի որոշ դրույթներ այսպես փոխենք օգուտ մեզ եւ այլն կամ գոնե այնպես անենք, որ նոր նման փաստաթուղթ չծնվի եւ այլն։ Ինչ ենք ասում մենք։ Մենք ասում ենք, որ նախ այդ փաստաթուղթը մեզ համար ընդամենը պատերազմական գործողությունները դադարեցնելու հրադադարի փաստաթուղթ է եւ հումանիտար հարցերի լուծման կոչված փաստաթուղթ։ Ոչ ավել, ոչ պակաս, ուրիշ ոչինչ։ Մյուս կարևոր բանը, որ մենք ասում ենք, որ մերժելով այդ փաստաթուղթը դիտարկել որպես կապիտուլյացիայի փաստաթուղթ եւ արդեն ինչպես պարոն Ալիևն է խոսում, մտածել վերջնական խաղաղության փաստաթղթի մասին, դա չի նշանակում, որ մենք հայտարարում ենք պատերազմ, նոր պատերազմ, ինչպես շատերը կփորձեն նենգափոխել մեր այդ ասածը, դա պարզապես նշանակում է, որ մենք կփորձենք այս անգամ ստեղծել այնպիսի վիճակ եւ այնպիսի պետություն, որը ճիշտ դիվանագիտական քաղաքականության արտաքին հարաբերությունների ճիշտ դիրքավորման շնորհիվ կկոմպենսացնի ռազմական այդ գործողությունների, այդ դավադիր պատերազմի ընթացքում մեր կորուստները։ Փորձեմ բացատրել դա ինչ է նշանակում։ Առաջի պատերազմի ժամանակ, Արցախյան առաջի պատերազմի ժամանակ մենք ունեցանք ջախջախիչ հաղթանակ, սակայն մեր այն ժամանակյա ղեկավարների շնորհիվ այն ավարտվեց ոչ թե կապիտուլյացիայով, որի շանսերը Հայաստանը ուներ, այլ ընդամենը հրադադարի կամ զինադադարի 1994 թվականին կնքված այդ թղթով, որից հետո եղավ սխալ դիվանագիտություն, երրորդ հանրապետության կոնցեպցիա, անկախ Արցախ, երկրորդ հայկական պետություն կոնցեպցիա, ազգերի ինքնորոշման հիման վրա հարցի լուծման կոնցեպցիա, որը մեզ տարավ այդ ուղով եւ avարտվեց այս տխրահարճակ պատերազմով, այսինքն մենք 30 տարի բանակցում էինք, թե քանի շրջան պիտի վերադարձնենք, որը որից հետո ինչի դիմաց եւ այլն եւ այլն։ Հիմա մենք ունենք ռազմական պարտություն, բայց ունենք բոլոր շանսերը ստեղծելով ազգային պետություն, ճիշտ քաղաքականության շնորհիվ հասնել այն արդյունքի, որը որ կկոմպենսացնի պարտությունը։ Այսինքն ճիշտ դիրքավորման շնորհիվ գոնե առանց գետ մեկ կրակոցի, առանց պատերազմի վերսկսման, մեր բնական եւ իրական դաշնակիցների հետ համատեղ կորցրածը գոնե մասնակի ետ բերելու շանսեր։ Սա այն տարբերությունն է, որը մեզ տարբերում է մյուս ուժերից եւ ծրագրային կարևորագույն տարբերություն է, որի մասին դուք իմ խնդրանքն է ձեզ բացատրեք այն մարդկանց, ովքեր որ ասում են ինչով է տարբերվում ազգային ժողովրդավարական բևեռը 17+-ից։